Ուրախ եմ տեսնել այսքան արդեն հարազատ դեմքեր եւ առաջին ուզում եմ շնորհավորեմ պարոն Անգալադյանին, շնորհակալություն հայտնեմ իսկապես այն երջանիկ բազմաբովանդակ պահերի համար, որ մենք ունեցել ենք իր հետ միասին այս ամբողջ ցուցադրության նախապատրաստական աշխատանքների ընթացքում։ Իսկապես մեծ մարդ, մեծ մտավորական եւ կարծում եմ մենք երիտասարդ ծերունդս դեռ երջանիկ ենք, որ առիթ ունենք նման շփումներ ունենալու եւ շատ բարձր ենք գնահատում այդ հաղորդակցումը, թե մեծ մտքերին եւ թե ձեր միջոցով արդեն արվեստին։ Իհարկե այստեղ ցուցադրված արվեստանմուշները պարոն Անգալադյանի հսկայական հավաքածուի մի փոքր հատվածն են կազմում։ Մենք որոշեցինք, որ ներկայացնենք հենց ափսեների ցուցադրությունը, որպեսզի ցույց տանք, թե մարդկային միտքը, այդ ստեղծագործ միտքը սովորական, կիրառական իրը ինչպես կարող է վերածել իսկապես արվեստի գործի։ Վստահ եմ, բոլորդ կարող եք համոզվել, որ այս թանգարանային միջավայրում ցուցադրված այս ափսեները ներկայանում են որպես արվեստի գործեր։ Այս շնորհակալություն եմ հայտնում բոլոր արվեստագետներին, ովքեր համագործակցել են պարոն Անգալադյանի հետ եւ ձեզ հետ միասին այսօր իսկապես վայելում ենք այս հրաշքը։ Շնորհակալություն բոլորին։ Հիմա խոսքը կփոխանցեմ Արմեն Եսայանցին, մեր կուրատորական բաժնից համադրող օգնականը։ Նախ եւս մեկ անգամ ողջունում եմ բոլորին Գաֆեսյան արվեստի կենտրոնի Սասունցի այդ պարտերի սրահում։ Շնորհակալություն պարոն Անգալադյանին այս հնարավորության համար։ Շնորհակալություն նաև Գաֆեսյան արվեստի կենտրոնին, որ ես հնարավորություն ունեցա պարոն Անգալադյանի հետ ծանոթանալ, իր հավաքածուն ուսումնասիրել եւ այս ամիսների աշխատանքը, այսինքն այդ 100-ից ավել ափսեների միջից արված ընտրությունը ինձ թվում է ձեր համար էլ հետաքրքիր է եւ մենք ուրախ ենք, որ կարողանում ենք ցույց տալ արվեստագետների մտածողությունը հենց կլոր տարածության մեջ, եւ այդ մասին խոսքը կարող է շատ երկար լինել։ Պարզապես նշեմ, որ ցուցադրությունը մի քանի ամիս կտևի եւ հուսանք, քանի որ այն անվճար է նաեւ բոլորի համար, մեծ
ուրախություն կլինի, ինչպես ժամանակին արվեստիկ մեր արվեստի կենտրոնի շնորհիվ բացվեց պարոն Գաֆեսյանի անձնական հավաքածուն, այնպես էլ մենք փորձում ենք նաև մյուս մասնավոր հավաքածուները հանրայնացնել։ Ես այլևս ոչինչ չեմ ուզում ասել, պարզապես խոսքը փոխանցեմ պարոն Անգալադյանին, մեծ գրող, փիլիսոփա, մշակութաբան, էթնոքաղաքագետ, մի խոսքով։ Ես իմ շնորհակալությունն եմ հայտնում Գաֆեսյան կենտրոնին և հիմա կասեմ ինչու։ Այս տարի ուղիղ 35 տարի լրանումա, նոյեմբեր ամսին, որ ես Երևանում առաջին անգամ արել եմ ցուցահանդես։ Այդ ցուցահանդեսը եղել է Լենինգրադյան անդերգրաունդի գրաֆիկների ցուցահանդեսը, որը եղավ ժուրնալիստների տանը։ Եվ երկրորդ հոբելյանը կայանում է նրանում, որ ես այս տարիների ընթացքում, ինչքան ես ապրում եմ, 25-րդ իմ ցուցահանդեսն է, որը ես իմ հոժար կամքով մտնում եմ ու ուզում եմ ներկայացնեմ հայ ժողովրդին առաջին հերթին ոչ տրադիցիոն ձևերը ինչպես է աշխատում, ինչպես մշակույթը կարող է աշխատել և ինչպես կարելի է ստեղծել հավաքածուներ։ Անպայման չի, որ հասկանում եք, շատ փող ունենա մարդը, որ բան անի, նկար առնի, նկար առնելով բանը կոլեկցիա չէ ստեղծի, կոլեկցիա ստեղծելու համար պետք է ունենաս բոլորովին ուրիշ սեր դեպի արվեստը և հասկանաս արվեստից և ամեն մի փոքր մինչև անգամ տող, որը գրված է տվյալ նկարչի մասին, ունենաս քո արխիվում, եթե քո ձեռքը ընկնում է դա, եթե չի ընկնում, դու ուրեմն պիտի մանկաս, նա համար, որ դա ամբողջական երևույթ է, կյանքը չի կարելի մի կողմով ցույց տալ, մշակույթը ցույց է տալիս բոլոր կողմերով։ Շնորհակալ եմ։ Շատ շնորհակալություն, պարոն Անգալադյան, կրկին անգամ։ Ես նշեմ, որ նաև հրատարակվելու է կատալոգ այս ցուցադրության ներկայացված աշխատանքների, շուտով լույս կտեսնի։ Եվ եկեք ևս մի 10 րոպե վայելենք ներկայացված նմուշները, և այնուհետև իջնենք Խանջյան սրահ, որտեղ կտրամադրվի հյուրասիրություն կենտրոնի կողմից, որի շուրջ արդեն կմտորենք, կկիսվենք մեր կարծիքներով ցուցադրության վերաբերյալ, ինչպես միշտ։ Շնորհակալություն բոլորին։